Բարև ձեզ, սա զարգիրակի եթերով որվա թեմայի վերջին, այս տարվա վերջին հաղորդումն է և ես այսօր կփորձեմ տարին այսպես ասենք ամփոփել քաղաքական գիտությունների թեկնածու Գուրգեն Սիմոնյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան, շնորհակալություն հրավերին ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, տարին ավարտվում է, բայց միջև ամփոփելը խոսենք վերջին մի քանի օրերին տեղի ունեցած իրադարձություններին, որոնք հանրային լայն քննարկումների արժանացան, մասնավորապես խոսենք Փաշինյանի այցից Ռուսաստան, ԵԱՏՄ միջոցառման մասնակցության վերաբերյալ, պետք էր գնալը թե ոչ, սա էր թերևս ամենահիմնական քննարկումների առանցքը։ Չափազանց շատ խոսեցինք այդ թեմայի շուրջ, տարբեր հարթակներում, տարբեր լրատվամիջոցներում, իմ տեսակետը հանրությանը արդեն քաչ հայտնի է, որ այնուամենայնիվ ես գտնում եմ, որ սխալ որոշում էր դա, որովհետև թեպետ և Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ դա տնտեսական նկատառումներից ելնելով գնալ էր, բայց միայն այն, որ այդ խոսքի ընթացքում ինչ-որ նշվեցին ավանդույթներ, տոնական ինչ-որ իրողություն, որի պայմաններում նաև այդ օրը Հայաստանի Հանրապետությունը ստանձնում է նախագահությունը և այլն և այլն, ավելորդ էր և բացի այն հանգամանքը, որ նշում էր, որ դա տնտեսական այց է, որևէ ռազմաքաղաքական նշանակություն չունի, միևնույն է, բոլորը գիտեն, որ դա ռազմաքաղաքական տիրույթ է, որտեվ միայն Հայաստանի Հանրապետության վարչապետի մտածելակերպում է, որ Ռուսաստանի ծիրում ծնված բոլոր պրոյեկտները առանձին ուրիշ բաների մասին են, բայց ամբողջ աշխարհը և բոլոր մասնագետները գիտեն, որ Ռուսաստանում ծնված ցանկացած միջոցառում առավել ևս ինտեգրացիոն հիմք ունեցող, դրանք ռազմաքաղաքական նշանակություն ունեն և ի վերջո բերում և ասոցիացնում են, աֆիլիացնում են ռուսական տիրույթներին, լինի դա գիտական, լինի դա տնտեսական, մաքսային, օրենսդրական, ցանկացած ռազմաքաղաքական, տնտեսական, էական չի, բոլոր տեսակի նմանատիպ միջոցառումների միջոցով Ռուսաստանը փորձում է պարբել իր մեծապետական հնարավորությունները հարևան պետություններին ինտեգրելով, այն պետությունները, որոնք կարողանում են հակադրվել, մնում են անջատ ռուսական մեծապետական ֆիզիկա, աշխարհագրական և քաղաքական տարածությունից, այն պետությունները, որոնք որ մանևրում են, կարողանում են խուսանավել, այն պետությունները, որոնք որ ճկուն չեն կամ կամային հատկանիշներ չունեն, հայտնվում են այդ տիրույթում։ Հետևաբար Փաշինյանի այցը ավելնորդ էր, և ես կարծում եմ, որ դա իր հետևանքները բացասական ունենալու է, որովհետև ամենից վտանգավոր կերպարը, որ կարող է Հայաստանի Հանրապետությունը վաստակել ամբողջ աշխարհի աչքին, դա ոչ պայմանագրույնակ լինելու կերպարն է, այն պետության համբավ, որի հետ որևէ պայմանավորվածության գալը անհնարին է, կամ որևէ երաշխիքներ տրամադրելու պարագայում էլ այդ պետության հավատարմությունը ստանալը կրկին անհնարին է, դրանց ավելի խայտառակ կարգավիճակ Հայաստանը կարող է ձեռք բերել միջազգային ասպարեզում, իբրև միջազգային իրավունքի լիիրավ սուբյեկտ, որևէ մեկը չի ցանկանա մեզ հետ առհասարակ առնչություն ունենալ, պատկերացնում եք Հայաստանի Հանրապետությանը այսպիսի լայնարձակ երաշխավորիչների գործիքակազմը ծայելով հանդերձ Հայաստանը կրկին գնում է Մոսկվա, մենք ինչ է գայլենք, որ ամեն անգամ կերակրվելուց հետո նայենք դեպի անտառ։ Պարոն Սիմոնյան, տեսեք, Ռուսաստանը այցին զուգահեռ ՆԱՏՕ-ի, Կովկասում ՆԱՏՕ-ի հատուկ ներկայացուցիչը հայտարարեց, որ Հայաստանի քաղաքացիները որոշում են կացրել հեռու մնալ, համեմատաբար հեռու մնալ Ռուսաստանից և ավելի շատ ինտեգրվել դեպի ՆԱՏՕ, արևմուտք, սա ուղերձ էր թե աջակցություն Փաշինյանին Ռուսաստանից ծառայ։ Աջակցություն, ընդ որում գիտեք, ես էլ հասկանում և ընդունում եմ այն մոտեցումները, որ լավ կլիներ Հայաստանի Հանրապետությունը անմասն մնար, կապ չունենար գեոպոլիտիկ որևէ խնդիրների հետ և այլն, բայց չենք կարող, մեզ այդ շռայլությունը որևէ մեկը չի կարող ընձեռել, և եկեք ինքներս մեզ հետ անկեղծ լինենք, հասկանանք, որ ինքնուրույն մենք մեր ֆիզիկա, աշխարհագրական և սոցիալ մշակութային տարածությունը չենք կարող տարածաշրջանում պաշտպանել, իսկ մենք գտնվում ենք երեք կայսրությունների իմպերիալիստական մտածելակերպ և հավակնություններ ունեցող պետությունների կիզակետում, մի կողմից Թուրքիան է, մյուս կողմից Իրանի Իսլամական Հանրապետությունը և մյուս կողմից է Ռուսաստանի Դաշնությունը, և տարածաշրջանի երեք պետությունները պետք է մտածեն, հիմա քանի որ հայ-ադրբեջանական հարաբերություններում գոյութենական անջրպետ կա, ես կարծում եմ, որ
մենք լինելության մակարդակում հականկրանք ունենք, կամ մենք ենք լինելու, կամ նրանք, այնուամենայնիվ, որովհետև մանևրելը անհնարին է, ադրբեջանական պետությունը ստեղծված է հակահայկականության հիման վրա։ Եթե հայ-ադրբեջանական կոնֆլիկտը առաջանար ինչ-որ օբյեկտի շուրջ, դա հանգուցալուծման հնարավորություն կունենար, բայց երբ որ ինքնությունն է պայմանավորվում մեկի ատելությամբ, սա գոյութենական պատերազմ է, գոյութենական։ Հետևաբար ցավոք սրտի տարածաշրջանի երեք փոքր պետությունների համատեղ միասնությամբ հավասարակշռիչ ձևավորելը անհնարին կլիներ, օրինակ անդրկովկասյան կոնֆեդերացիայի նման ինչ-որ մի բան եթե ձևավորվեր, եթե որևէ կոնֆլիկտ չլիներ, այս երեք պետությունների ներուժը բավարար կլիներ այդ մյուս երեք մեծապետական կայսերական պետությունների ամբիցիաները հավասարակշռելու համար։ Բայց դա չի ստացվում, ես հույսս դրել եմ հայ-վրացական համագործակցության այդպիսի մի տիրույթ ձևավորելու, բայց Վրաստանը միայն Հայաստանի հետ չի գործակցի, Վրաստանը փորձում է գնալ Եվրամիությանը ինտեգրվելու և հյուսիսատլանտյան անվտանգային համակարգին ինտեգրվելու ճանապարհով իր ֆիզիկա աշխարհագրական և սոցիալ մշակութային տարածությունը ապահովագրելու ուղով։ Ստացվեց, մնում ենք մենակ։ Հիմա եթե մենք չենք ուզում ոտատակ գնանք ռուսական մեծապետական իրողություններին, չենք ուզում ոտատակ գնալ թուրքական մեծապետական իրողություններին, որտեղ իր ուրույն տեղը ունի Ադրբեջանը, չենք ուզում ոտատակ գնալ իրանական մեծապետական ամբիցիաներին, ընդ որում Իրանինը մի քիչ չափավորված է և զսպված է, կապված այն հանգամանքով, որ Իրանի ամբիցիաները տարածաշրջանում հակակշռել են թուրքական և ռուսական դաշինքը, բայց դա չի նշանակում, որ Իրանը հավակնություններ չունի։ Մենք քաջատեղյակ ենք, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը հավակնություններ դրսևորել Նախիջևանի նկատմամբ, քաջ գիտակցելով, որ Նախիջևանը հայկական տարածություն է։ Քաջ գիտակցելով, բայց նրանք չեն խորշել դա վիճարկել։ Եվ Իրանի Իսլամական Հանրապետությունը քաջ գիտակցելով, որ Արցախը միջև Արաքս քուր Արաքսյան խառնարան երբևիցե Ադրբեջանի մաս չի եղել, անկան իրանական թակավորության ժամանակահատվածում, միևնույն է ողջունեց Ադրբեջանին Արցախի նկատմամբ վերահսկողություն հաստատելու համար, այնուհետև ստացավ իսրայելական ներկայություն Ջերականի ամբողջ շրջան, իր սահմանին մերձակա, հիմա դե պահապանների կորպուսին թող տանի կազարմաներ, կարող է, չի կարող, բայց 30-ամյա ժամանակահատվածի ընթացքում հյուսիսային դարպասը Իրանի Իսլամական Հանրապետության ամենահուսալին էր, երբ գտնվում էր հայկական վերահսկողության տակ, իրանցիներն էլ սխալ ռազմավարություն որդե գրեցին։ Հիմա ստացվում է, որ Հայաստանի Հանրապետությունը, եթե ուզում է մնալ անկախ պետություն, պետք է Վրաստանի հետ համագործակցաբար աֆիլացվի և փորձի քայլեր ձեռնարկել, որպեսզի մերձենա Եվրամիության և հյուսիսատլանտյան անվտանգային համակարգին, որպեսզի այդ ընդհանուր գեոպոլիտիկ տիրույթի համատեքստում տարածաշրջանային դաշինք ձևավորվի, այլընտրանք չկա, խաղաթախտակի վրա բոլոր հնարավորությունները դրված են, շարված են, և դրան այլընտրանք գոյություն չունի, անգամ մենք տեսնում ենք, որ միջուկային սպառազինությունը որպես այդպիսի ռազմավարական զսպման գործառույթներ չի կարողանում իրագործել, որտեղ պատերազմները կերպափոխվել և որակական այլ հատկանիշներ են ձեռք բերել, նրանք լինում են նաև պրոքսի պատերազմներ, հիբրիդային պատերազմներ, տեղեկատվական, մենթալ, կոգնիտիվ, բոլոր պատերազմի դրսևորումներով հանդերձ։ Ստացվեց, որ Ռուսաստանի Դաշնությունը ունենալով միջուկային սպառազինության ամենամեծ արսենալը աշխարհում, միևնույն է, չի խուսափելու, խուսանավելու ջախջախիչ պարտությունից, ստրատեգիական զսպումը չիրականացրեց միջուկային զենքը։ Ես սա ինչու եմ ասում, որտեղ մարդիկ կան, որ ասում են, լավ կլինի, որ մենք միջուկային տեխնոլոգիաներ ունենայինք, միջուկային սպառազինություն ունենայինք և չխառնվեինք ոչինչին, դա է չի ստացվելու։ Միակ տարբերակը դաշնակիցներ ձեռք բերելն է, իսկ դաշնակիցներ ձեռք բերել այն խաղացողների համատեքստում, որոնք չեն մերժում քո գոյությունը, քո ինքնիշխանությունը, իսկ արևմուտքը չի մերժում, որտեվ արևմուտքը մեզ հետ համագործակցելու է միայն մեր լինելության համատեքստում, որտեղ նրանք մեր փոխարեն մեր խնդիրները չեն լուծելու, չեն գալու կոպիտ ասած մեր սահմանին, մեր տեղը մեզ պաշտպանեն։ Ասելու են Հայաստանի Հանրապետություն, դու մեր դաշնակիցն ես, հարց չկա, քո ֆիզիկա աշխարհագրական տարածությունը պաշտպանելու համար մենք քեզ տալիս ենք ինստիտուցիոնալ, տեխնոլոգիական, կադրային և տեղեկատվական օժանդակություն, նաև ֆինանսական օժանդակություն, ինքնակազմակերպվիր, ուզում ես չէ լինել անկախ, ինքնակազմակերպվիր, ստեղծիր արդյունավետ պետական համակարգ, իսկ սա ինչ է նշանակում, ասում են ավելի ուժեղ անկախ եղիր, անկախ եղիր, ավելի ուժեղ անկախ եղիր, տեխնոլոգիաները տալիս ենք, համակարգաշինության խորհրդատվությունը տալիս ենք, ֆինանսները տալիս ենք, համագործակցությունն ու տեղեկատվությունը տալիս ենք, սա է դաշնակցային հարաբերությունը
արևմուտքի հետ, որտեղ արևմուտքը որևէ տեղ աֆիլիացված չի, ֆիզիկապես ներկայացված չի լինում, այնպես ինչպես Ռուսաստանն է դա տարիներ շարունակ արել, հետո տեսանք, որ դա փուչիկ է, նրա ներկայացվածությունը որևէ եղանակ չի փոխում. Վառ օրինակը տեսեք Թայվանի շուրջ իրողություններին, Սինգապուրի շուրջ իրողություններին, որևէ մեկ այնտեղ զինված ուժերին, Ճապոնիային տեսեք, Ճապոնիան երկրորդ համաշխարհային պատերազմից հետո անգամ դաշնակից էլ չդարձավ, ընկավ լծի տակ արևմուտքի, բայց հիմա տեսեք Ճապոնիան աշխարհի ամենաառաջադեմ տնտեսություններից մեկն է, հզորագույն զինված ուժեր ունենալով հանդերձ, միջուկային տեխնոլոգիաները թույլ են տվել զարգացրել խաղաղ ատոմի համատեքստում. Հիմա մենք լծի տակ չենք ընկնում, մենք համահավասար դաշնակցային հարաբերություններ ենք փորձելու ձևավորել։ Պարոն Սիմոնյան, տարին բավական ակտիվ էր արտաքին քաղաքականության առումով, մի շարք նշանակալի իրադարձություններ տեղի ունեցան, Հայաստան-Արևմուտք հարաբերությունները կարելի ասել աննախադեպ ջերմացման գնացին, ճիփոխարենը սառեց կամ խաթարվեց հայ-ռուսական հարաբերությունները, ինչ կառանձնացնեիք այս տարվա ընթացքում արտաքին քաղաքականության առումով և առաջիկայում ինչ կարող ենք սպասել։ Արտաքին քաղաքականությանը ես համարում եմ, որ որոշ ուղղություններով Հայաստանի Հանրապետությունը հավասարարժեք չի աշխատում։ Նախ չի աշխատում հավասարարժեք ռուսական ուղղությամբ, հիմա ես կբացատրեմ ինչու։ Չի աշխատում հավասարարժեք Իրանի Իսլամական Հանրապետության ուղղությամբ և չի աշխատում հավասարարժեք հավաքական արևմուտք կոչեցյալի հետ։ Ռուսական ուղղությունը ինչու։ Ռուսական ուղղությունը անհնարին է առողջացնել այս իրողություններում, քանի դեռ Ռուսաստանը չափազանց շատ լծակներ ունի Հայաստանի Հանրապետության վրա ճնշում գործադրելու. Ռազմավարական նշանակության օբյեկտներ, ենթակառուցվածքներ, կոլաբորացիոնիստական ներկայություն Հայաստանում, զինված ուժերի ներկայություն, 30-ից ավել միջպետական երկկողմ պայմանագրային բազա և մուլտիպլեքսում ներկայություն, պրոպագանդայի հսկայածավալ ազդեցություն. Այս պարագայում որևէ մեկը մեզ հետ կնստի կզրուցի, այս պարագայում որևէ մեկը մեզ կկանչի և ականջները օլորելով կփորձի շումբան պարտադրել։ Հետևաբար հայ-ռուսական հարաբերությունների բարելավման միակ հնարավորությունը ստացվում է, հնարավոր կլինի զրո կետի բերելու պարագայում, երբ որ մենք զրկենք Ռուսաստանի դաշնությանը մեր վրա ազդեցության լծակներից, կգա զրո կետը, բայց քանի որ Ռուսաստանը մեծապետական և կայսերական պետություն է, նա Հայաստանի Հանրապետությունը պատկերացնում է իր տրամաբանական շարունակությունը որպես այդպիսի։ Զրո կետին գալու պես Հայաստանի Հանրապետությունը կկտրի Ռուսաստանի Դաշնության աչքին, Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության տիրույթից։ Հետևաբար Ռուսաստանի Դաշնությունը շատ ջղաձիկ է դա ընկալելու, գուցե և միաժամանակ հարաբերությունների լիակատար սառեցում տեղի ունենա, որտեղ այդ ֆանտոմային ցավերը հետապնդելու է այդ մեծապետական կայսերապաշտական երկրին։ Բայց միաժամանակ հետո, եթե այս իրողությունը Հայաստանի Հանրապետությունը կարողացավ պահպանել և դիվերսիֆիկացնել իր անվտանգային և տնտեսական համակարգերը, Ռուսաստանի Դաշնությունը հետշոկային իրավիճակից դուրս գալով փորձելու է վերարժևորել հայկական քեյսը, և այդտեղ կսկսվի հայ-ռուսական հարաբերությունների բարելավման շանսը։ Սա մեկ, ինչը որ մեր արտաքին քաղաքականությունը չի հասկանում։ Իրանի իսլամական ուղությունը, Իրանի իսլամական հանրապետության ուղությունը չեն կարողանում սպասարկել այն հանգամանքում, որ Ռուսաստանի ջանքերի միջոցով Հայաստանը Իրանի աչքերին տեղավորվել է որպես օղակ իրանա-ռուսական հարաբերությունների խորացման և բարելավման համար։ Որտեղ մենք չենք աշխատել։ Դրա համար Լավրովը մեր փոխարեն աշխատել է Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործոստնախարարի հետ և մեզ տեղավորել է այն տիրույթում, որտեղ նրանց համար ամենառազմավարական նշանակությամբ ամենահարմարն է։ Բայց եթե մենք աշխատեինք իրանցիների հետ, պետք է իրանցիներին ասեինք, որ հարգելիները, տարածաշրջանում ունենալով դուք մի քանի ճյուղ դեպի հյուսիս գնացող ենթակառուցվածք, Կասպից ծովով ուղիղ կապ ունեք Ռուսաստանի Դաշնության հետ, ուղիղ ծովային կապ ունեք, դուք սահմանակից եք, Ռուսաստանի Դաշնությունն ու Իրանը ունեն սահման, բայց ծովով։ Ընդ որում Կասպից ծովը ծովի ստատուս էլ չունի միջազգայինորեն, նա համարվում է վադայում, ջրամբար։ Սա էլ ասենք, որ չասեն էլի, չգիտեք, որ անգամ ծով չի, ելք չունի միջազգային օվկիանոսին։ Ընդունված կատեգորիաներով ենք խոսում։ Ունեք միջպետական ենթակառուցվածքներ Ադրբեջանի տարածքով, որը որ շատ ավելի բարեկարգ է և զարգացած է, ի հեճուկս այլ ուղությունների։ Ունեք կապ Թուրքիա դեպի հյուսիս, և ունեք կապ դեպի Հայաստան։
Հիմա եթե դուք Կասպից ծովով, Ադրբեջանով եւ Թուրքիայով կարողանում եք ռուսական իրողությունների հետ կապ ունենալ, որտեղ ռուս-թուրքական դաշինքի համատեքստում դրանք միևնույն սոցիալ-մշակութային եւ ֆինանսատնտեսական դաշտ են ձևավորել Զարթուղի ճանապարներով արգելված ապրանքները դեպի Ռուսաստան արտահանելու համար, ապա Հայաստանի Հանրապետությունը հարգելիներս օգտագործեք որպես այլընտրանք։ Ձեզ պետք չի, որ բոլոր 4 ուղությունները լինեն նույն բովանդակությամբ։ Հայաստանը տարբերվող է, որտեղ Վրաստանը արդեն հատուկ կարգավիճակ է ձեռք բերել Եվրամիության անդամակցության համար, եւ Վրաստանը արդեն իսկ Հյուսիս-Ատլանտյան հավատանգային համակարգի մաս է, փոքր, բայց մաս է հանդիսանում։ Վրաստանի հետ ամենակարճ ճանապարհը, որ կարող եք ունենալ, դա Հայաստանի միջոցով է, եւ Հայաստանի Հանրապետությունն էլ իր սոցիալ-մշակութային եւ քաղաքակրթական արժեքաբանական համակարգով արևմուտքի մաս է անկապտելի։ Եվ դուք որպես հին քաղաքակրթություն գիտեք, որ թշնամիները հարափոփոխ են, բարեկամներն էլ են հարափոփոխ, այնպես ինչպես որ անգլացիներն են ասում, չէ՞, չկան հավերժ թշնամիներ, չկան հավերժ բարեկամներ, կան հավերժ շահեր։ Դուք չեք կարող ասել ժամանակի ընթացքում, հարապոփող ժամանակի ընթացքում, երբ ձեր թշնամին կդառնա ձեր բարեկամը, ձեր բարեկամը կդառնա ձեր թշնամին։ Սա է պատճառը, որ պետությունները այլընտրանքային, ալտերնատիվաների քաղաքականություն են զարգացնում իրենց ցիրում։ Հետևաբար ձեզ համար շահեկան է հայկական ուղղությունը պահել որպես այլընտրանքային, ոչ թե որպես օբյեկտ, սուբյեկտ կամ գոնե կամ օջախ Իրանը ռուսական հարաբերությունները բարելավելու եւ խորացնելու համար, այլ որպես սուբյեկտ Իրանը արևմտյան հարաբերությունները բարելավելու համար։ Այլընտրանք չկա, որտեղ արևմուտքի համար Ադրբեջանը հասկանալի չի, Ադրբեջանը ճանաչված բռնապետություն է, արևմուտքը համագործակցում է Ադրբեջանի հետ զուտ որպես Ադրբեջան, Ադրբեջանի միջոցով այլ պետությունների հետ չի համագործակցի երբեք, այն էլ Ադրբեջանի հետ համագործակցում է այնքան, որքան որ է։ Թուրքիան ճիշտ է, Հյուսիս-Ատլանտյան անվտանգային համակարգի մաս է, բայց արևմուտքը մերժելու է լիակատար Թուրքիայի մերձեցում արևմուտքի հետ, որտեղ բնական է 80 միլիոնանոց պետություն է, որ մոտակա 20 տարում ձգտում է 100 միլիոնի դառնալ, հասնել աղքատ տնտեսությամբ, գահավիժող լիրայի պարագայում, սոցիալ-մշակութային եւ մենթալ անհամապատասխանությամբ եվրոպական արժեհամակարգին, անգամ եվրոպացիները թե ՆԱՏՕ-ում տեսնում եք, չէ՞, Շվեդիայի մակարդակում վետոները, ռուսամետ քաղաքականությունը Թուրքիա։ Եվրոպայում ասում են, որ մենք գիտենք, որ նա մեր ընտանիքի մասը չի եւ հակոտնյա քաղաքականություն է վարում, որտեղ իր խաղը ունի Թուրքիան տարածաշրջանում։ Ստացվեց, որ Իրանը Թուրքիայի միջոցով արևմուտքի հետ չի կարողանալու խոսել։ Միակ երկիրը, ում միջոցով կարող է արևմուտքի հետ խոսել, իսկ Իրանի համար դա շահեկան է, որովհետեւ Իրանի Իսլամական Հանրապետությունը ինչքան էլ որ հզոր տերություն է, արևմուտքը իր համար ֆորս մաժոր է։ Իրանցիները շատ լավ գիտեն, 1-2 ավիակիր մոտենա Պարսից ծոց, շատ խնդիրներ կլուծեն, մանավանդ ես վերջին ավիակիրը, որ 2018-ին գցեցին օվկիանոս, գիտեք ինչ է, մի հատ պետություն է, տարածաշրջանում չկա բանակ, որը կարողանա այդ 1 ավիակիրի դեմն առնել, տարածաշրջանում չկա, ոչ Թուրքիան կարող է, ոչ Իրանը կարող է, հիմա Իրանի Իսլամական Հանրապետությունը հաշիվ է տալիս իրեն, 80 միլիարդ դոլարի սպառազինություն թողել են Աղավանստանում, 8 միլիարդ դոլարի սպառազինություն տվեցին սաուդիտներին, ամերիկացիները զուտ միայն որպես պրոքսի օգտագործելով Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Հիմա Իրանը հասկանում է, չէ՞, ինչքան էլ ինքը հին քաղաքակրթություն է, կարողանում է ապահովել իր մշակութային եւ ֆիզիկա-աշխարհագրական անկախությունը տարբեր պետությունների ազդեցությունից, բայց հակոտնյա չի կարող գնալ ուղիղ արճակատման, նրան պետք է լինելու երկխոսել, այն ինչ որ Իրանցիները պատմականորեն կարողանում են արել, բանակցելու ձիրքը նրանց տրված է քաղաքակրթորեն, բայց այդ հարթակը ով պետք է լինի, արաբական երկրները չեն կարող, Թուրքիան բացառված է, Ադրբեջանն ու Ռուսաստանը անհնարին է, մնաց Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա մեր արտաքին գործոց նախարարությունը հասկանում է, ինչ ճանապարհով կարող է իրանցիների հետ լեզու գտնել, որ Լավրովը չգնա մեր փոխարեն խոսի։ Գուցե իրանցիները դեռ չեն հասկացել, որ միակ ճանապարհը մենք ենք։ Պետք է հասկացնել, նրանք երկար են բանակցում, պետք է հասկացնել, իսկ ո՞նց ենք հասկացնում, երբ որ ռուսական պրոյեկտը մերժում ենք։ Եթե իրանցիները տեսնում են, որ մենք տեղավորվում ենք ռուսական պրոյեկտում, այնտեղ ինչ շոր, ծաղրածույի շոր մեր համար կարելի շպրտել մեր դեպքին, պետք է մենք հակնենք, նրանց առաջարկած պրոյեկտները ծաղրածույի շորեր են,
Նրանք մեզ պատկերացնում իբրև պալատական ծաղրացուն էր։ Մենք չենք հակնում այդ շորը։ Իրան Իսլամական Հանրապետությունը տեսնում է, որ մենք այդպիսի շորերը չենք հակնում։ Մենք հակնում ենք միայն մեր տարազները։ Եվ գնահատում են հետևաբար մեզ այնպես, ինչպես որ մենք երևում ենք նրանց։ Ասում են, տարվա ընթացքում մենք նաև ցավալի կորուստ ունեցանք Արցախի մասին խոսքը, նաև ստորագրվեց այդ հայտնի լուծարման մասին հրամանագիրը, ինչը սպասվում հունվարի 1-ից Արցախի հետ կապված հրամանագրով, հանրապետությունը լուծարվում հենց հունվարի 1-ով։ Արցախը մենք չենք կորցրել, Արցախը ժամանակավորապես բռնազավթված է, և Արցախի ժողովուրդը պետք է կարողանա պաշտպանել իրավունքները, ձևավորելով մեկ ներկայացուցիչի ինստիտուտ, մեկ հոգի, երկու օգնականով։ Պարլամենտ, մարլամենտ, նախագահ կոչեցյալ, որ եկել էստեղ ինչ-որ դոշ կուրծք են ծեծում, բան, դա թափել է պետք մի կողմ։ Դուք փաստացի երկրի ղեկավարը կերել տիրապետելով ֆիզիկա-աշխարհական տարածություններ, ի՞նչ է կարել այ ապաշնորներ։ Մի կողմ շպրտել բոլորին, եթե չեն շպրտվում օրենքով ստիպել, ո՞վ եք դուք ստեղ ինչ-որ մի բան եք խաղում։ Արցախի ժողովուրդը պետք է փնտրի եղանակներ ինքնակազմակերպելու, մեկ հոգի պատասխանատու նշանակի, երկու օգնականով, բավարար է։ Եվ ինչ է արել վերջում։ Պահանջելու է միջազգային ասպարեզում Հայաստանի Հանրապետության աջակցությամբ ճանապարհորդել է, հիմնախնդիրներն է ներկայացնելու, գույքագրելու է ամբողջ վնասը մշակութային, տնտեսական, փորձել է ցեղասպանության համատեքստում բոլորի ենթագիտակցության մեջ տեղավորել, կոնֆերանսներ է կազմակերպելու, բուկլետներ են տպելու, բազմալեզու գրականություն են հրատարակելու, վիդեո հոլովակներ են պատրաստելու, ճակատագրերի մասին պատվող նորություններ, Ադրբեջանի վայրագությունների մասին բացահայտումներ, մենք Հռոմի ստատուտն ենք վավերացրել, չէ՞, միչև որ հնարավոր կլինի ապահովել ֆիզիկապես նրանց ներկայությունը իրենց բնորանում, սա մեկ։ Երկրորդը այդ իրենց նախագահներ հորջորջողների վավերացրած փաստաթղթերով անհնարին է լուծարել այս կամ այն պետությունը։ Պետությունները լուծարվում են միայն հանրաքվեների միջոցով, որտեղ նրանք ստեղծվել են նաև հանրաքվեների միջոցով։ Հանրաքվե որպես պլեբիսցիտի ակտ, որպես համազգային կամարտահայտություն, լուծարման ենթակա չէ անգամ ամենալեգիտիմ առաջնորդի կողմից, էլ ուր մնաց ինչ-որ մեկի պատահական, ես իմ ում, դա թուղթ է, որ արժեք է ներկայացնում բացառապես մեր թշնամիների համար, բայց միջազգային իրավունքի որևէ նշանակություն չունեցող թուղթ է։ Այնպես որ ուշադրություն պետք չի դարձնել, նման թղթերը կարևորել պետք չի։ Եթե պետք է, կարա այդ ներկայացուցիչը ձգտի, որպեսի Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը, որպես սահմանադրական դատարան Հայաստանի Հանրապետության չճանաչի։ Բայց դա էլ է անիմաստ, որտեղ ես նրանց սահմանադրական դատարանը կամ նրանց դատարանները և նրանց ինստիտուտները չեմ համարում լեգիտիմ։ Արցախի Բանսիմայան, տեսեք, հայ-ադրբեջանական վերջին շրջանի շփումները կարծես առանց միջնորդների են ընթանում, և Բայրամովը նաև հայտարարեց, որ հավանական է արտաքին գործերի նախարարների առաջիկա հանդիպում կազմակերպել, ու առաջարկություն արեց, որ նաև այդ հանդիպումը տեղի ունենա սահմանին։ Ոնց կմեկնաբանեք կամ ոնց է գնահատում այս առանց միջնորդների հանդիպումը, և արդյոք Հայաստանը պետք է գնա չմիջնորդավորված հանդիպումների բանակցությունների Ադրբեջանի հետ։ Ծիծաղելի եմ համարում, և Բայրամովին պետք է հիշացնել, որ պատուհանի ցանկողում 21-րդ դարն է, 12-րդ կամ 13-րդ դարը չի այն ժամանակատվածը, երբ որ դուք կենտրոնական Ասիայից տեղափոխվեցիք մերձավոր արևելք, մեր բնորան, հայկական լեռնաշխարհ։ 21-րդ դարն է, ինչ սահմանի վրա, մի հատ պալատկա խփեք, դրոշները թող ծածանվեն, զորքով, զրահով եկեք, կանգնեք, բանագնացներով, ձիերով մոտեցեք իրար ու բանակցեք, ինչ ծիծաղելի բան է, նախ դուք վստահելի չեք մեզ համար, դուք մի բան ասում եք, գնում այլ բան անում եք, պետք է երաշխավորներ պարտադիր, և ականատեսի ինստիտուտ անկողմնակալ, իսկ դա միայն արևմուտքում է հնարավոր։ Սա մեկ, երկրորդն էլ, Ադրբեջանը պետք է դադարի իր արկածախնդրությունը, կրակի հետ է խաղում Ադրբեջանը, և իբրև քամիների երկիր պետք է հասկանա, որ կրակները քամիներից բորբոքվում են, և պետք է նաև գիտակցեն, որ ամեն ինչ հարաբոփոխ է,
հաղթանակի աստվածուհին էլ թևեր ունի, հավերժական ոչ մի տեղ չի մնում. Սա երկուս, երրորդն էլ հայկական ներկայիս իշխանությունների, Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունների կերպը Հայաստանի Հանրապետության ներկայիս խնդիրն է, բայց դուք իրավունք չունեք ծաղրանքի և հեգնանքի ենթարկել հայ ժողովրդին, որը հավիտենականության մասին է, հետևանքների մասին թող ծանրակշիռ հետևություններ անեն և մտածեն, և նրանք չեն կարող պարտադրել մեզ իրենց մոտեցումներով բանակցություններ վարել, մեզ համար ծիծաղելի կացություն ստեղծելով։ Բանակցային գործընթացը կարող է ընթանալ բացառապես անկողմնակալ հարթակներում, երաշխավորությամբ միջազգային ուժի, որը հավաքական արևմուտքի առաջնորդ Միացյալ Նահանգներն է, և չափազանց խիստ պահպանվող անկողմնակալության սկզբունքներով, ականատեսի ինստիտուտը ապահովելով, այլ տարբերակ չկա։ Բայց արդյոք արևմուտքը դեմ է այս չմիջնորդավորված, ու առաջի հայացքից, այսպես ասենք, արևելույթ չմիջնորդավորված հանդիպումներին։ Արևմուտքը դեմ չի ոչ մի բանին, եթե տեսնում եք դուք ժպտադեմ ընթանում եք դեպի ձեզ համար կործանարար ճանապարհ, իրանք ոչ են խորացել, որ ձեզ հիմա արդեն խորանում են, բայց մեր քեյսը մեզանից լավ ոչ մեկ պետք է չպատկերացներ, սկզբունքորեն այդպես է, չէ՞։ Հիմա արևմուտքում think tank կենտրոնները և խորհրդատվական պաշտոնները, decision maker-ների, որոշում կայացնողներին, գնում ասում են, դե հայերը մեզանից, մենք հայերից լավ գիտենք, իրանք ինձ համար ինչն է լավ, եթե ժպտադեմ գնում են ծապտալով դրան, ուրեմն բերեք ողջունեք։ Բայց տեսան, որ չէ, հայերը պատկերացում չունեն, ինչն է իրանց համար լավ, ինչն է իրանց համար վատ, ստիպված սկսեցին ուսումնասիրել, հետազոտել հարցը։ Արևմուտքը կողջունի, բայց զգուշավոր կողջունի։ Մենք չպտի անսանք, թե արևմուտքի ինչ է ողջունում, մենք գիտենք մենք ինչ ենք ուզում։ Մենք չգիտենք մենք ինչ ենք ուզում, որտեղ մենք չենք կողմնորոշվել մենք ով ենք։ Մենք գիտենք մասնագիտական հանրույթս, պրոֆեսիոնալներս, ազգի ինտելեկտուալ հատվածն էլ, մենք ով ենք և ինչ ենք ուզում, բայց իշխանությունները ոնց տեսնում ենք չեն կողմնորոշվել հլը, և նրանք էլ չեն ապավինում մասնագիտական տեսակետներին, անընդհատ նույն փոցխի վրա կանգնելով ինչքան կարելի է վնասվածքներ ստանալ, գնում եք ռուսական ուղղություն եք սպասարկում, անհավասարարժեք քայլերի եք գնում, ինչքան կարելի է, մինչև որ ողբերգությունը, որ կանգ առնեք։ Ասում են, հաջորդ տարի ընտրություններ են սպասվում Ադրբեջանում, ընտրական է տարին նաև Ռուսաստանի համար, Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, ինչ նոր իրողություններ կբերեն այս զարգացումները։ Ես կարծում եմ և միշտ ասել եմ վերջին շրջանում, որ 2024 թվականը շատ բան պարզ կդարձնի։ 2024-ը ես բնութագրել եմ իբրև պայքար Հայաստանի Հանրապետության համար։ Ադրբեջանը կանխավ ձմռան ամիսներին փորձելու է իր ներքաղաքական իրողությունները շտկել, վերհանել բոլոր տեսակի անհանդուրժողներին, որոնց մաքրի նկոշտ մեթոդներով, վերահաստատի իշխանությունը, որպեսի մոտակա 5-6 տարվա ընթացքում, 7 տարի է այնտեղ, ինչքան գիտեմ նախագահի, մոտակա 7 տարվա ընթացքում էլ չառելեսվի սրան, որ սկսի մտնել լիակատար խաղի մեջ, ներքին խնդիրներ չունենալով։ Նույնը Ռուսաստանի Դաշնությունն է անելու, հիմիկ վայնց արդեն գնում է, այնտեղ ենքան են ստով կերակրվել, որ սկսել է ինաս կեղծիքին հավատալ, Մեդվեդևի խոսքը լսում ես, ուղակի զզվանք ես ապրում, ասում է մեր ինքնիշխանության դեմ հարցակվել են և ինչ-որ խնդիրներ են լուծում, չար ուժերը համաշխարային, կարծես նրանց տարածքի մեջ են ներխուժել ինչ-որ ստորաբաժանումներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնական դեմոկրատական պրոցեսներ են, որոնք որ ընթանալու են, բարեբախտաբար դատական մակարդակում խորքային պետություն է Միացյալ Նահանգները և այն առումով, որ միայն նախագահի մակարդակում որոշումները չեն կայացվում, չափազանց կարևոր է, կարծես Թրամփի հնարավորություններն են նվազել, որը ինձ համար չափազանց կարևոր է, թեպետ մարդիկ ասում են Թրամփը նշանակություն չունի, Ամերիկայի Միացյալ Նահանգները միևնույն է կարգավորիչներ ունի, բայց մարդու անձի կերպարը կարևոր է, Թրամփի կերպարը չի համապատասխանում մեր գոյութենական հարցերին, նա անհաղորդ է մնալու և ուշանալու է առնվազն ինչ-որ մի բան անելուց, եթե նրանց տիպեն էլ։ Այս ընթացքում մենք պետք է կարողանանք մեզ համար սրբագույն դարձած ժամանակահատվածը հավասարարժեք օգտագործել։ Պատկերացնում եք 2020 թվականից հետո ինչքան ժամանակ ենք կորցրել, համակարգաշինություն 0, մենակ զենք գնելով չի, կադրային քաղաքականություն 0,
ինչքան ժամանակ ենք կորցրել։ Մնացել է 2-3 ամիս, հույս հայտնենք, որ հավասարակշռիչները կբավարարի գարնան ճգնաժամային փուլերն էլ անցնենք, որտեղ պատերազմները սովորաբար մեկնարկում են գարնանը, ձմռան ավարտին։ Կա ռիսկ, պահպանվում է ռիսկը պատերազմ։ Միանշանակ, ռիսկերը մեծանալու են անընդհատ։ Հիմա ռիսկը նոր պատերազմի 2023 թվականի շատ ավելի մեծացել էր, քան 2022-ին էր, բայց դրան զուգահեռ նաև զսպիչներն էին մեծացել, թե հայկական զինված ուժերի հնարավորությունները, թե Միացյալ Նահանգների ներգրավվածությունը։ 2024-ին էլ ավելի է պատերազմի ռիսկը ավելանալու, բայց մեր զինված ուժերի մակարդակներ պետք է դրան հավասար ավելի մեծանա, որպես բնական ֆիզիկապես զսպիչ տարածաշրջան եւ միջազգային դիվանագիտական ճնշումներն էլ, բայց կարող է գա հասնի մի աստիճան, որ Միացյալ Նահանգների դիվանագիտական ճնշումները չգործեն։ Իսկ դա երբ կարող է լինել, երբ որ Իլհամ Ալիևը լիակատարորեն աֆիլիացվի ռուսական իրողություններին, այնպես ինչպես որ Միացյալ Նահանգների դիվանագիտական ճնշումները չկանխեցին ռուսական ներխուժումը Ուկրաինա, չեն է կարողանա այդ ժամանակ կանխել Ադրբեջանի ներխուժումը Հայաստանի Հանրապետություն։ Չկարողացան, թե չցանկացան։ Չկարողացան, որովհետև Ուկրաինայի մասում Թրամփը սկզբունքային հնարավորություններ կարող էր գործադրել, չկարողացավ։ Ռուսաստանի Դաշնությունը հաշվարկել էր, նրանք հաշվարկային ինչի 2020 թվականի պատերազմը նախապես արեցին։ Բոլոր իմպերիաները այդպես են ձևավորում, միա չուր են գալի թիկունքը ապահովագրում են, հետո են առաջ շարժվում։ Ալեքսանդր Մակեդոնացին արևելք շարժվելուց առաջ մի հատ գնաց Եվրոպայում, մի քանի ցեղերի ոչնչացրեց, որ հանկարծ իրա գնալուց հետո այդ ցեղերը չգան Մակեդոնիան գրավել, նոր շարժվեց արևելք։ Բոլոր իմպերիաները, Չինգիսխանը միջև արևմուտք շարժվելուց առաջ մի հատ գնաց Պեկինը, գրավեց մի հատ արևելքում իր հարցերը, կարգավորեց տարբեր ժողովուրդների ջարդեց, նոր շարժվեց արևմուտք։ Միշտ այնպես են անում։ Հիմա Ռուսաստանն էլ դեպի արևմուտք շարժվելուց առաջ մի հատ միջև հարավ ջարդի, որը ենթակառուցվածքները հետո իր վերա հսկողության տակ վերցնի, Հայաստանն էլ ընկնի իր ծոցը, տվ իրենք անգամ այդպես բան եղել է։ Մենք անդադար ընկնում ենք իրենց ծոցը։ Մի քիչ ինքնուրույն է պետք լինել, հին քաղաքակրթություն ենք, չէ՞, ի վերջո։ Որ հետո գնա դեպի արևմուտք, բայց այդտեղ ձախողվեց, չստացվեց պլանը, չստացվեց։ Հայ ժողովրդին մի քիչ հավասարարժեք չէին գնահատել այն հանգամանքը, որ սերունդ էր փոխվել, անկախության սերունդը արդեն մեծ է։ Որոշում կայացնողների մեջ էլ անկախության սերունդի մարդիկ կան։ Բացի այդ, ներքին կյանքում ինչ է սպասվում, արդյոք ներքաղաքական ցնցումներ կլինեն, հաշվառնելով, որ խորհրդարանական ընդդիմությունը շարունակում է պնդել, որ ես պայքարը չի ավարտվի, իրենք շարունակելու են պայքարել մինչև իշխանապողություն, հնարավոր է նոր ցնցումներ կամ այնիշ տեղի ունեցավ ամբողջ 23 թվականի ընթացքում, նկատի ունեմ հանրահավաքներ, բողոքի ցույցեր։ Հավանական չեմ համարում, որովհետև ներքաղաքական իրողություններում ցնցումները միշտ պատվերով երաշխություն են եղել դրսից, այդ հնարավորությունը նրանք չունեն։ Մանավանդ խորհրդարանական ընդդիմությունը չունեն, հա։ Համազգային պատժիչկա ընդհանրապես աջակցություն չեն վայելում, համակրանք էլ չեն վայելում։ Խոսքս նաև դրսից էլ չունեն աջակցություն այլևս։ Դրսից ունեն, բայց այդ հնարավորությունը ներսով պետք է սուբլիմացվի, չէ՞։ Եթե դրսից աջակցությունը գալիս է, ի՞նչ կապիտալի վրա հիմնվելով նրանք պետք է ցնցումն ապահովեն, ժողովրդի միջոցով, հումանիտար կապիտալի։ Հումանիտար կապիտալ չունեն։ Մարդիկ չեն սիրում իրանց, եթե ավելի կոշտ բառեր չասենք։ Չունեն այդ հնարավորությունը, բայց ներքաղաքական իրողություններում ես կարծում եմ, որ պետք է ակտիվանա արտախորհրդարանական ընդդիմությունը, որոնք որ աֆիլիացված չեն արտաքին ուժերի հետ, եւ պետք է ծնվեն նոր աստղեր քաղաքական համակարգում, որոնք որ ազգային հիմքի վրա պետք է ձևավորվեն, ազգային օրակարգ առաջ տանող։ Այս իրողություններում ես համարում եմ 2024 թվականի, եթե նմանատիպ իրադարձություններ ծավալեն, խիստ առողջացնող եւ ապակինող նշանակություն կունենան, ոչ թե ցնցումային։ Իշխանությունները միշտ ընկնում են ցնցումների մեջ, երբ որ նախկինների հետ են, չէ՞, բանանում։ Իմ նախկինների դերակատարությունը մի քիչ իրաց շահեկան է դարձել, ժողովրդը ինչա որ չի սիրում, ինչ որ մի, չգիտեմ, գետինը քանդում են, հին մումիա են բերում առաջ, ասում են, տեսեք, էլի եկել են, մեզ ընտրեք, որ նրանք հետ չգան։ Այդ խաղը արդեն ժողովրդը լիակատար հասկացել է անգամ դա, եւ նոր ընդդիմության ձևավորումը որպես ժողովրդավարական Հայաստանի անկապտելի մաս չափազանց կարեւոր կլինի նոր ընդդիմության։
Հնարավոր է նոր ընտրություններ այս եկող տարի, թեպետ այդ թեզը հիմնականում ընդդիմադիրներն են շրջանառության մեջ դրել, բայց այդուամենայնիվ հնարավոր են նման զարգացումներ։ Ոնց հասկանում եմ, ոչ, որովհետև արտահերթ ընտրությունների որոշումը միևնույն է, ներկայիս խորհրդարանը պետք է կայացնի, որի մեծամասնությունը գործող ուժն է քաղաքացիական պայմանագիրը, ինչի՞ պետք է գնան այդ քայլին։ Եվ հայտարարում են, որ չեն գնալու։ Իհարկե, թեզը շրջանառության մեջ կրկնում դրել են ընդդիմադիրները, շարունակում են։ Պատճառը ո՞րն է, ընդդիմադիրներին հարցնում են, եթե 2021-ին պատճառը պարտությունն էր, ապա 2024-ին ո՞րն է լինելու պատճառը։ Ո՞րն է լինելու։ Ցավոք սրտի նման տիպին չեմ ասում ցավոք սրտի, որտեղ ես էլ եմ համարում, որ առողջ ուժերով փոխարինման ժամանակահատվածն է հասունացել։ Ստիպված ենք լինելու ճնշում գործադրել այնքան, մինչև կրիտիկականի շեմը չանցնեն, մինչև 2026 թվականը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ սա օրվա թեմայի այս տարվա վերջին թողարկումն էր, իմ հյուրը քաղաքական գիտությունների թեկնածու Գուրգեն Սիմոնյանն էր, կհանդիպենք արդեն հաջորդ տարի, շնորհակալություն, որ հետևում էիք մեզ, առայժմ։